Հայ հայտնիների շուրջ բամբասանքներն իհարկե շատ են։ Զարուհի Բաբայանը ևս տարիների ընթացքում զերծ չի մնացել քննարկումներից։ Այսօր երգչուհին մի նյութով էր կիսվել, որտեղ նշվում է, որ նա ամուսնալուծվել է։ Ավելին, հավանական է, որ նաև դավաճանել է ամուսնուն։ Զարուհին իր և ամուսնու ջերմ լուսանկարներ հրապարակել ու գրել։ Պատասխան՝ բոլոր դեպքերում։ Իսկ Սթարնյուզը նաև առաջարկում է դիտել մի քանի այլ ընտանեկան լուսանկար։